Ինչպես ստացվեց, որ ձեզ հաջողվեց խուսափել բերման ենթարկվելուց և ինչ էին պահանջում։ Ես ճանապարհին վատացա, էլ չգիտակցեմ սկորտրի, էլ չիմացա։ Ինձ տարան բուժկետ, մի մարդ ձեռից բռնեց, հա, տարան բուժկետ, այդ ճշումս բարձրեր, էլ չեմ հիշում ինչ եղավ, արդեն ասի լավ եմ, այդ ես դուրս եկա, հիչա իմ երեխու Շիրինին։ Ինչ փորձում էին բերման ենթարկվել, դուք ուշաթափվեցիք։ Հա, այո, այո, ինձ էին ուզում բռնել, այդ գիտակցուն սկորցրեցի, մի մարդ ձեռից բռնեց, տարա բուժկետ, բժիշկը ինձ օգնություն ցույց տվեց, դեղ տվեց, սրսկեցի, մի կես ժամ այնտեղ հանգստացա ու հիչա երեխու Շիրինի մոտ ու չթողեցի 4 պատգամավոր։ Փաշինյանը այդ պահին, որ հատվածում էր կանգնած, ինքը հետևում էր այդ ամբողջ գործ։ Ես չեմ տեսել, իրան ես չեմ տեսել, անձամբ Փաշինյանին չեմ տեսել, բայց հասկանում եք ինչու է ամեն կերպ փորձում Եռաբլուր մտնել, պատերազմից հետո այդպես է։ Ուզում եմ մեր ինատիա մտնեմ, ուզում եմ ծնողներին նորից Եռաբլուրում նույն վիշնույն բան ապրեն, նույն ապրումները։ Իսկ ծնողներ կան, որ ովքեր այսօր թույլ են տվել, որպեսզի մոտենան իրենց երեխաների Շիրիմներին։ Որ մի ծնողը չի եկել, ուրեմն Նիկոլականա։ Մենք երդում ենք տվել մեր երեխեքի Շիրիմին, որ մենք պետք է մեր երդումի կանգնենք մեր պայքարի դեմ։ Մամայի բռնեն, պապայի։